Ողջունում եմ ձեզ Քրիստոսով, սիրելի քույր եղբայրներ։ Ահա մեր խոստացված օրը եկավ եւ մենք շարունակում ենք մեր պատգամները։ Աղոթքի ժամանակ մի շատ հետաքրքիր թեմա ստացա եւ խնդրեցի Տիրոջը, որպեսզի ինձ իմաստավորի։ Երբեմն շատ հուզվում եմ Տիրոջ առաջ եւ ասում եմ՝ Տեր, դու գիտես, որքան մարդիկ են լսում այս պատգամը։ Եվ Սատանան էլ քնած չէ, գիտեք, որ ինք իր սերմերը ցանի, որի պատճառով ես փակում եմ կոմենտները, բայց մարդիկ իրենց արտահայտությունները փորձում են մեկ այլ տեսագրությունների, տեսանյութերի տակ թողնել, որտեղ որ բաց է կոմենտները, դրանց մեջ կան պոզիտիվ եւ նեգատիվ բաներ, եւ մի նեգատիվ նյութից էր, որ ծնվեց այսօրվա այս պատգամը։ Ծերներ, ես այստեղ պատգամելուց որևէ անձնավորության դեմ ոչինչ չունեմ։ Մենք որպես քրիստոնյաներ պատերազմի մեջ ենք, հոգևոր պատերազմ է դա, եւ մենք կռվում ենք երևույթի դեմ, ոչ թե ինչ-որ մի անձնավորության դեմ։ Եթե մեկը բռնված է չարով, եթե նույնիսկ դա եղբայր է, հնարավոր է, որ եղբայր, հնարավոր է հովիվ էլ լինի, շատ հնարավոր է, այդպիսի բաներ էլ կա, գիտեք, ինչ-որ մի հարցի մեջ չարը մոտեցել է, բռնել է, այսինքն մենք չենք կռվում այդ անձի դեմ, այդ հովիվի կամ մի եղբոր քրոջը, մենք կռվում ենք երևույթի դեմ եւ աղոթում ենք, որ մեկ օր նա կազատվի։ Եվ մինչև թեմային անցնելը ես կուզեմ մեկ աղոթք ձեզ հետ անել, սիրելիներ, այսօր մենք պիտի մի հատուկ աղոթք անենք։ Կոմենտների մեջ մի քույրիկ ինձ խնդրել է, որ աղոթենք իր աղջկա համար, որի անունը Անուշիկ է։ Եվ ինչպես Տեր Հիսուսն ասաց, որ եթե երկու հոգի միաբանվեն երկրի վրա, ինչ որ խնդրեն, նրանց կլինի։ Եվ ես երբեմն շատ զարմանում եմ, երբ որ պաշտամունքի ժամանակ հարյուրավոր մարդիկ են լինում, բայց խնդրում են չեր լինում, եւ շատ երկար աղոթեցի ուղղությամբ, եւ Տերը ասաց ինձ եւ բաց արեց, որ մեկ մտքի չեն ժողովուրդը։ Ասենք եղբայրն ասում է, աղոթենք այս հոգսի համար, աղոթում են իբր արդեն մեկ իրատան մեջ, կամ մեկ իր հոգ, ես լսել եմ այդպիսի բաներ, հոգսը հայտարարում են, բայց մարդիկ իրենց հոգսի համար են աղոթում։ Եվ ես կուզեմ անկեղծորեն, որովհետև Տեր ինձ խոսք է տվել, որպեսզի հաստատի, որ այս ամենը նրանից է, պետք է նաև հրաշքներ եւ նշաններ լինեն, սիրելիներ։ Հրաշքներ եւ նշանները չեն լինի մարդկային մտածածին ինչ որ երևույթներ սարքելով, որ ինչպես մենք հաճախ տեսնում ենք, չէ՞, հիմա կան տեղեր, որտեղ հույսերը կանջատեն, երաշտություն կտան, այսպեսի սև կինս մի տեղ էր մտել, ասում է լույսերն անջատեցին, բարակույները սև էր, ինքան վախեցա, մանավանդ որ բժշկության համար էին աղոթում։ Իհարկե միգուցե շատ մի մեղ երաշտություն այդպես զուգակցի, բայց դա պարզապես նրա համար է, որ մենք լիովին այս երկրի մտքերը թողնենք եւ խորանանք այս աղոթքի մեջ, սիրելիներ, եւ պիտի մեկ ընտանիքին համար աղոթենք Անուշիկի համար, որը ենթարկվել է ավտովտարի, եւ այդպես ինչքան հասկացա հենասայլակներով այսպես քայլում եւ խադունոք են, չի ասում դրան ռուսերեն լեզվով, պիտի անկեղծորեն աղոթենք, եւ ես կուզեմ ծնկի գալ, դուք ինքներդ գիտեք, կարող եք, եթե որևէ մեկը հիմա այս պատգամը պարկած է նայում, թող պարկած աղոթի, եթե մեկը կանգնած է նայում, թող, եթե այդպես է հարմար գտնում, միայն միասին աղոթենք, իսկ եթե որևէ մեկը կուզե ինձ հետ ծնկի գալ, ես ուզում եմ անկեղծորեն Անուշիկի համար աղոթք բերենք, սիրելիներ։ Հավիտենական Աստված, երկնքի մեր Տիրակալ, այս ամենը քո ձեռքի գործն է, Տեր, մենք իրար չենք ճանաչում, Աստվածին բարի, բայց մենք քույրեր եւ եղբայրներ ենք, Տեր, դու գիտես Անուշիկի վիճակը, ինչի համար է ավտովտարի ենթարկվել եւ ինչ է պատահել եւ ինչ վիճակի մեջ է հիմա, Տեր, խնդրում եմ, դու տարածության Աստված ես, ձեռքդ երկարիր, Տեր Աստված, խնդրում եմ քեզ հպվիր Տեր Հիսուս Քրիստոս եւ քո նշանն ու հրաշքն արա, Տեր, խնդրում եմ քեզ Աստված իմ հզոր բարի, աշխարհի տարբեր անկյուններից իմ քույր եղբայրները խնդրում եմ, աղոթում եմ, Տեր, որ դու Անուշիկին, Տեր Աստված իմ բարի, բժշկես, Տեր Հիսուս, հպվիր
վես քո ձեռքով աստվածի եւ նրան բժշկություն անես ու հաստատես քո խոսքը Տեր եւ այս բժշկության միջոցով եւ մնացած հրաշքների միջոցով որ դու ես այս ամենի հեղինակը աստված իմ բարի փառք ես երկրպագություն ես քո այյունը թողիշնի անուշիկի վրա հենց հիմա քո խոսված ձեռքը թող կպնի Տեր Հիսուս փառավորվի անունդ հավիտյանս հավիտենից հայր որդի սուրբ փոքի ալելույա ամեն Ահա այսպիսի անկեղծ մի աղոթք բերեցինք, ես հավատում եմ, որ տիրոջը գործը պիտի լինի սիրելիներ, գիտեք շատ կարևոր է, որ բոլոր իր գործը Տերը հաստատի նշաններով եւ հրաշքներով, բայց նաեւ լինում են պարագաներ, օրինակ գիտեք, որ երկրի վրայի ամենա հզոր մարգարեն, ամենամեծ մարգարեն, կարելի ասել, այդպես է գրված, ամենամեծ մարգարեն, ոչ մի հրաշք չի արել։ Հովհաննեսը ամենամեծ մարգարեն էր։ Եվ Սուրբ գրքում ոչ մի հրաշք չի հիշատակվում։ Բայց հետաքրքիր է, որ գրված է, որ իրավցնեն նա հրաշք մեջրավ, բայց ինչ որ սա այդ ճշմարտություն է։ Ես հավատում եմ, որ Տերը կուղեկցի ես ամեն ինչը հրաշքներով եւ նշաններով եւ ես ինչպես խոսք եմ տվել ես սպասում եմ տիրոջից պատասխանը երբ մենք պետք է ուղիղ եթեր անենք եւ ընկրկենք անձանց որոնց հետ պիտի աղոթենք հատուկ այդ բոլոր հիվանդությունների համար հոգեոր տկարությունների համար սիրելիներ այսօրվա մեր թեմային անցնելուց առաջ ես կուզեմ երկել մեկ երգ ես հիշում եմ որ ես ապաշխարեցի 91 թվականին 92 թվականին միջև ջրով մկրտվել այդպիսի բան թե շատ քիչ է պատահում արդեն ես նվագում էի եկեղեցում եւ երգում էինք եւ մի երգ շատ հաճախակի է ես երգում դա կոչվում է իր հոգին է մեր մեջ չգիտեմ դուք ցանոթ եք այս երգին թե ոչ ես կուզեմ որ մենք միասին երգենք այդ հրաշալի երգը եւ սուրբ հոգին իջնում էր, ներկա էր գտնվում, երբ որ մենք երգում էինք այդ երգը. Եթե տիրոջը մոտենք մենք, իրոքին է մեր մեջ, ուրախության ծնցում ենք, իրոքին է մեր մեջ, մեզ իր հոգով լեցնում է, իրոքին է մեր մեջ, Սերտան սիրեն պաշտում է, իրոքին է մեր մեջ, ալելույա, իրոքին է մեր մեջ, ալելույա, իրոքին է մեր մեջ, ալելույա, իրոքին է մեր մեջ, Իրոքին է մեր մեջ Երեն է մեր հովիվը Իրոքին է մեր մեջ Նա մեզ միշտ պաշտպանում է Իրոքին է մեր մեջ Արժանի է նա փառքի Իրոքին է մեր մեջ Իր սուրբ հոգու զորությամբ Իրոքին է մեր մեջ Ալելույա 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 Իրոքին է Ճամփան իրոքին է մեր մեջ Ուր որ առաջ նորդում է իրոքին է մեր մեջ Արժանի է գողության իրոքին է մեր մեջ Իր անունը մեծարել իրոքին է մեր մեջ Միասին երգենք Ալելույա, իրոքին է մեր մեջ Ալելույա, իրոքին է մեր մեջ Ալելույա, Ալելույա, իրոքին է մեր մեջ Ալելույա
իր հոգին է մեր մեջ։ Պատկերացնում եմ այս երգը, որ հիմա երգել եմ, շատերը այսպես երգել չէ։ Ալե, նկատում եմ, որ շատ երգեր դանդաղացրել են դիտման, իբր, որպեսի ժողովուրդը չպարեն։ Բայց ես մի բան ասեմ, այդ պարող այդ դանդաղ երաժշտության տակ ոսի շարժումներ կան, եթե մարդու ներսը մաքուր է, Աստծո առաջ է գալիս, իր հոգին է ցնցում, իր սիրտը է բարում, իր ներքին էությունն է Աստծո առաջ գալիս, սիրելիներ, ուրեմն այսօրվա մեր թեման կոչվում է կրակի մկրտություն։ Գիտեք, կրակի մկրտության թեման ես երբեք չէի ուզի քարոզել, եթե ինձ հարցեր չտային, ինչ բան է կրակի մկրտություն, և ես ասենք ուրիշ բան եմ պատասխանում, նորից են գրում, դուք չասացիք ինչ բան է կրակի մկրտություն, գիտեք, ինչի չէի ասում, որովհետև կրակի մկրտությունը չեմ քարոզում, կրակի մկրտությունը ապրում են, սիրելիներ, այ հիմա ես ապրում եմ կրակի մկրտությունը, իմ տղան ամբողջ գիշեր չի քնել, հիմա էլ դուրն է ջարդում, որպեսի խանգարի ծառայությանը, բայց մենք պիտի ծառայենք Տիրոջը, սիրելիներ, որքան որ ունենք ուժ և որքան էլ որ արդեն չունենք, Աստծուց պիտի խնդրենք, սիրելիներ, ուրեմն որտեղից այս թեման իմ մեջ առաջացավ, ուրեմն մենք գիտենք, որ ես մեկ անգամ պիտի մի պատգամ տամ, ուրեմն դա Եսայա մարգերության 27-րդ գլխի առաջին խոսքն է, որ Տեր ինձ տարիներ առաջ է բացարել, դա շատ կարևոր պատգամ պիտի լինի, և այնտեղ պիտի բացահայտվի Սատանայի որոշակի գործունեություն, որ նա այս օրերին է անում, բայց ես այսօր մի փոքր կհպվեմ այդ անկյունին, որից հետո կսկսենք մեր այսօրվա պատգամը, ուրեմն ինչպես այսօրվա պատգամը առաջացավ, ուրեմն ես երեկ կարդում եմ մի, ուրեմն իմ բանաստեղծության, մի բանաստեղծություն ունեմ, ով մարդ այդպես է կոչվում, ուրեմն դրա տակ մեկը, ուրեմն ինձ գրել է մի այսպիսի, ուրեմն նամակ, հիմա դուք տեսնում եք ձեր էկրաների վրա այդ նամակը, և ուզում ենք մենք քննարկենք, արդյոք այս նամակը որտեղից է գալիս, արդյոք սա Աստծուց է, թե արդյոք սա չարից է, գիտեք, երբ որ Սատանան եկավ, Եվա ինչ ասաց, գիտես, ձեր Աստվածը լավը չէ, եկեք այսպիսի բան անենք, չար բաներ չխոսեց, ասաց, չէ, դե լավ չեք հասկացել Աստծուն, չեք մեռնի, կես, չես մեռնելու, ուղղակի Աստված գիտի, որ իրանման ես ընելու, դրա համար չի թողել էլի, որ իրանման չլնես, այսինքն շողոքորթող լեզուն, սիրելիներ, կարող է ձեզ տանել դեպի կասկածանքների, դեպի հաստափության, ինչպես իրեք այս նամակը կարդալուց, գիտեք, որ ինչպես կարող ենք մենք զգալ, դա Աստծուց է, թե չէ, երբ որ դու ինչ-որ մի բան ես կարդում կամ մեկին լսում ես, դու ում ներկայություն ես այդ պահին զգում, եթե Աստվածանից է պետք Աստծո ներկայություն զգաս, բայց չէ, որ դու կարդում ես և զգում ես Սատանան է քեզ մոտենում, չէ, զգում ես, որ տվյալ եղբայրը արդեն որսվել է Սատանայի կողմից, և իհարկե պատասխանեցի, պետք է չնեղանաս, բայց պիտի ասեմ, որ ազատվես, եթե սկնաս Սատանան, և գիտեք, ասենք, սա չի որակվում այնպես, որ ես եղբորը Սատանան ասեցի, որովհետև չէ, դու իրավունք չունես որևէ մեկին այդպիսի բան ասես, պարզապես ես նրա վրայի, որ արդեն ներգործում էր, այդ ոգուն ասացի, որովհետև այս ինչ-որ դուք հիմա կարդում եք, այս ամեն օրից Սատանան դա ասում է, ամեն օր, և ես ուզում եմ ձեզ հետ կարդալ, Նորայր ջան, ջան, ունակ հիշում եք, Սևու կուլիկ, Սիրուն բալիկ, Մանի մեկ էլ Սարեսար, կատ են բերել քեզ, ով էր ասում, Գայլը էր ասում, չէ, հիմա սկսել է, Նորայր ջան, նախ անուն չկա, կարճատ ինչ-որ բաներ է գրած, չեմ էլ իմանում, եղբայրը թե քույրը, ասենք Արմ Ստեփ, Արմենուհի կամ Արմեն, ես չեմ կարող ասել, ես ընդհանրապես սիրում եմ, որ անուն ազգանունը ինչպես իմն է գրված, մենք Քրիստոսի բաց նամակներ ենք, ոչ մեկից չենք վախենում, ուրեմն գրել է, քեզ սիրելով մի բան եմ ուզում ասել, հետաքրքիր է, որ այս անձնավորությունը ինձ սիրում է, բայց 12 տարի ոչ մի անգամ ինձ չի զանգել, ինձ ավով չի հետաքրքրվել, հանկարծ ես սկսեցի այս պատգամները, նա ինձ սկսեց սիրել, որտեղից է սա գալիս, դուք ինքներդ եք քննել, և տեսեք ինչ է ասում, մի խափիր քեզ, սա արդեն զգում ես, որ Աստծո չէ,
ոչ մի ասենք մխիթարական, ոչ մի քաջալերանքի, ոչ մի սպոպանքի հոգի չեմ տեսնում։ Եվ Տեր ասում էր, եթե մեկը իմ հոգին չունի, նա իմը չէ, այսինքն հոգին հոգեբանության մասին է խոսքը։ Այստեղ ուրիշ հոգեբանությունից է գալիս, այս է, իհարկե հարգելիս դու ինձ ասիր, որ այսպես կարդում եմ ես, անուն ազգանունը չկա, որ իմանան դու ով ես, պարզապես մենք երևույթի դեմ ենք կռվում, եւ ուզում եմ, որ հիմա դու էլ կռվես ես երևույթի դեմ, եթե դու լսում ես սա։ Ուրեմն ասում եմ, մի խապիր, պետք չի, տեսնենք ինչպես եմ ես ինձ խապում, որ դու քարոզես, սատանան ես ասում, պետք չի, որ դու քարոզես Սուրբ գրքում որևէ տեղ, որևէ համար այսպիսի բան չկա գրված, որ ինչ-որ մի հավատացյալ մյուսին ասի, պետք չի, որ դու քարոզես ու դա լինի աստվածանից, խնդրեմ ուղարկեք ինձ, ես կարդամ։ Ինչպիսի վիճակի մեջ ուզում է լինի այդ քարոզողը։ Պողոս Առաքյալը ասում է, ոմանք նույնիսկ հակառակությունից կքարոզեն, նա ուրախանում էր, ասում է, բավ է, որ Քրիստոս քարոզվի, բայց մարդը չի ուրախանում, այսինքն դրդումը որտեղից է, սատանայից է, տեսեք, ուրեմն, եթե պետք է չի արտասանես, այսինքն բանաստեղծությունը էլ մի կարդա, որտեղ ասենք ես հատուկ ոցություն եմ զգում այդ բանաստեղծական, ես բանաստեղծ չեմ, սիրելիներ, ես նույնիսկ ձեզ վկայել եմ, որ դպրոցը ավարտելուց ես թողել էի ուսումը շատ ներքև էր, բայց Տերը մի բան իմ մեջ լցրեց եւ ես սկսեցի բանաստեղծական ոճով արտահայտվել, եւ ինքը շարունակում է ասում, զգում ես, որ ոցություն չկա, շատ այս հենց գոնե սա չի գրիր, սա որ ինքը գրել էր, ես այստեղից միանգամից հասկացա, որ սա սատանայից է, որտեվ սատանան է ասում, դու զգում ես, որ ոցություն չկա, հետո շարունակում է, տեսեք, հիմա դուք ասեք, ժողովուրդ, ոցություն կա թե չկա, ոցությունը ո՞րն է, ոցությունը մարդը պիտի զգա, գիտեք, երբ որ դուք աստծուն ծառայում եք, երբ որ ձեզ կողքից շատ բաներ կասեն, հիմա մենք դրա համար պիտի խոսենք, խոսքը ծավալուն է, այսօր երկար պիտի տևի, ենթադրենք քեզ մեկ ինչ-որ բան է ասում, ինչպես դու պիտի հասկանաս, որտեղից է այս քամին գալիս, եւ պիտի հասկանաս, արդյոք սա աստծուց է, թե աստծուց չէ, քո ծառայության ընթացքում, եթե դու զգում ես, որ դու մեղքից փախնում ես, դու մեղքի վրա քայլում ես, քեզ ձգում է աղոթքի, դու զզվում ես այս աշխարհի կանոններից ու մեղքից, հաճույքներից, դու աստծուն ես մոտենում այդ ողջ ծառայության ընթացքում, չէ՞, օրինակ ասենք, երբ որ իմ վիճակը վատ էր, ես չէի ծառայում, հակառակ ինչ-որ մեղքերի մեջ կարող էին գնել, ոչ ոք ինձ չէր ասում այսպիսի բաներ, չէ՞, բայց հենց սկսեցի ծառայությունը, արդեն նույնիսկ հովիվներ են ինձ գրում, եթե դու չդադարես, մենք քեզ խայտառակ կանենք, մեղքերը դկասենք, այս ամենին պետք է հետև վերաբերվել, ուրեմն զգում ես, որ ոցություն չկա այդ ամենի մեջ, հիմա տեսեք, շողոքորթում ես սատանան ես խեղճ եղբոր շուրթերով, խնդրում եմ քեզ, ինչ մեղք ես եղբայր, աղաչում եմ քեզ, դարձի արի, քո աչքերը փակել են կրոնավոր զրահներով, կրոնավոր ակնոցներով, դու հոգևոր միտք չունես, ես խղճում եմ քեզ, պարզապես խղճում եմ, խնդրում եմ քեզ Աստծո սիրով, Աստծո անունը պարապտեղ բերանդ մի առ սիրելիս, հիմա դու սատանային ներգործության տակ ես, ես լուրջ եմ ասում, դա չի նշանակում, որ պիտի անպայման մեղք գործես, որ ներգործության տակ լինես, ինչի Պետրոսը մեղք էր գործել, որ Հիսուսին ասաց, եթե որ Տերը ասաց, պիտի ես գնամ խաչեմ, ասաց, չէ, դե տակես չի լինի, ու մեղք չգործեց, բայց Տերը ինչ ասաց, ասաց, ետիս գնա սատանա, նույն Պետրոսին, որը որ մի փոքր առաջ ասաց, դու ես կենդանի Աստծո որդին, եւ Տերը նրան ասաց, երանի քեզ Սիմոն, երանի քեզ, եւ մի փոքր հետո ասաց, ետիս գնա սատանա, եւ ես էլ չվախեցա այդ խոսքերը ասելուց, քեզ եղբայր, որ դու բռնված էիր այդ պահին դրել, հիմա չգիտեմ ես պահին ինչպես ես, բայց դու սա բռնված ես, որ դրել ես, լուրջ եմ ասում, գրել է, խնդրում եմ քեզ Աստծո սիրով, որ հիշես, որտեղից ես ընկել, տեսեք, որտեղ է սատանան իր մատը դնում, ուրեմն Տերը ասում է, երբ որ դու խոստովանում ես, ապաշխարում ես, մեղքեր, որ ես 10-12 տարի լացել եմ, Քիտուբերանի Աստուծներում եմ խնդրել, հովիվների մոտ խոստովանել եմ, ինձ պատժել են, հետո արձակել են, նորից ինձ վերականգնել են, հիմա սատանեն ասում է, հիշիր, ով է հիշեցնում ես մեղքներ, սատանան, Տերը ասում է, եկեք վիճենք, եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես լինեն,
Ուրեմն ձյունի պես պիտի չեր մկնար, ալելույա, ես այս խոսքին եմ ավատում, որ ես երբոր գրածին, որը դրդված է սատանայից։ Եվ ես ձեզ ասեմ, սիրելիներ, ես չարուսանք չեմ անում սա, ով ինձ ինչ գրի, այսպես ես պիտի հանրացնեմ, որպեսի դուք վերջապես հասկանաք, թե ումից եք դրդված ես բաներն անում, եւ գրված է, որտեղից ես ընկել եւ ապաշխարիր, Աստված ողորմի։ Լավ, անցնենք մեր այսօրվա թեմային։ Ինչի համար սա իմ մեջ ծնեց այս թեման՝ կրակի մկրտություն։ Շատերը մտածում են, ի՞նչ բան է կրակի մկրտությունը։ Սիրելիներ, կրակի մկրտությունը սա երկիմաստ է։ Կրակի մկրտությունը լինում է դժվարին ճանապարհով, կրակի մկրտությունը լինում է սուր փոքու օծությունով, երբ որ դու գտնվում ես կրակի մեջ։ Ասում եմ խոսքս Ապարաժը կոտրտող մուրջի պես է, մաշող կրակ է իմ խոսքը, այ այդպես կրակ ես դառնում, հիմա մենք դա պիտի նայենք։ Ուրեմն, որտեղ ենք կարդում ենք այդ մասին առաջին անգամ։ Մատթեոս, ուրեմն, 3-րդ գլուխ 11 խոսքը մեզ այդ մասին ասում է։ Ուրեմն, սա այն պահն է, երբ որ Հովհաննեսը մկրտում էր. Ես ձեզ մկրտում եմ ջրով, սա ասում է, ուրեմն, Հովհաննեսը, ապաշխարության համար, բայց նա, ով ինձնից հետո է գալիս, ավելի զորավոր է, սա Հիսուսի համար է ասում, քան ես, ու ես նրա կոշիկները կրելու արժանի չեմ, նա ձեզ պիտի մկրտի Սուրբ Հոգով ու կրակով, ալելույա, Սուրբ Հոգով ու կրակով։ Շատերը մտածում են, որ ջրով մկրտվել պետք չէ, որովհետև երեք ինձ գրել էին, որ ջրով մկրտվելը պետք չէ, որովհետև Հովհաննեսը մկրտել էր ջրով եւ Տեր եկավ եւ վերջ, բայց մենք կարդում ենք 4-րդ գլխի, հիմա այնքան համարներ ունեմ կարդալու, չգիտեմ, դուք բացարեք 4-րդ գլխի առաջի խոսքից Հովհաննու ավետարանի կարդացեք, որ Հիսուսն էր մկրտում, թե ինքը չէր մկրտում, բայց աշակերտները ասում են մկրտում էր։ Պարզապես Հովհաննեսը մկրտում էր ապաշխարության համար։ Հետո գործ կալ առաքելությում մենք կարդում ենք, որ Հիսուսի անունով մկրտվում էին ջրով, ուխտ էին անում տիրոջ առաջ։ Հիսուսի անունով մկրտվելը դա ջրի մեջ մահը եւ հարությունն է, որ մտնում է ջուրը, մեռնում է, այդպես ասած, սիմվոլիչիսկի դու ցույց ես տալիս, որ քո հին մարդը մեռավ, դու համաձայնես դրա հետ եւ նորը հարություն է առնում, նոր ստեղծված ես դառնում եւ ապրում ես տիրոջով։ Բայց ավելի շատ մեր թեմային մենք անցնենք։ Ուրեմն Սուրբ Հոգով եւ կրակով։ Ուրեմն այս մասին մենք կարող ենք կարդալ, սիրելիներ, Սուրբ Հոգով եւ կրակով, գործ կարաքելոցի 3-րդ գլխի 1-ից 4 համարները, ինչպես մկրտվեցին Սուրբ Հոգով եւ կրակով, այսպես գրված է, տեսեք։ Ուրեմն, եւ երբ Պենտեկոստեի օրը եկավ, բոլորը միաբան մեկտեղ էին, շատ կարեւոր է, որ միաբան լինեն մեկտեղ, սիրելիներ, ու հանկարծ երկնքից մի ձայն եկավ, սաստիկ փչող կամու պես, ու ամբողջ տունը, որտեղ նստած էին, լսեց։ Այս մասին ես ռուսերեն լեզվով քարոզ ունեմ, գրեք ագոն սվիտովը դուխը, ագոն դուխը սվիտովը նորայիս պագրադյան, ռուսերեն տարերով գրեք, շա, եթե ռուսերեն գիտեք, նայեք, շատ հզոր քարոզ է դա, այս մասին է հիմնականում քարոզում։ Լավ, գնանք առաջ։ Եվ կրակի նմանվող բաժանված լեզուներ երևացին նրանց, եւ նրանցից յուրաքանչյուրի վրա նստեցին, եւ նրանք բոլորը Սուրբ Հոգով լցվեցին ու սկսեցին այլ լեզուներով խոսել, ինչպես Հոգին իրենց խոսել էր տալիս։ Ինչ արեցին, կրակի լեզուներ եկան, հալելույա, ասում է, իմ խոսքը մաշող կրակ է։ Գիտեք, երբ որ Աստծո զորությամբ ես խոսում, սա մի ուրիշ էֆեկտ է տալիս, մաշեցնում է այդ կրակը, չէ՞, սիրելիներ։ Եվ ուրեմն կուզեմ կարդալ Մարկոսի ավետարանի, ես կարդամ, հետո մենք սենք բացատրություններ էլի, Մարկոսի ավետարանի ուրեմն 9-րդ գլխի 49 խոսքն եմ ուզում կարդալ, ինչ է գրված, Հիսուսն է ասում, որովհետև ամեն մեկը կրակով պիտի աղվի, ու աղվի, գիտեք, չեմ, որ ասում պաստուրմա են դնում, կրակով աղվի, այսինքն բովի, այսինքն մկրտվի, մկրտվել գիտեք չէ ինչ է նշանակում, մկրտվել նշանակում է ընկղմվել, ընկղմվել, սիրելիներ, մկրտել, ասենք մեր հայերը դրան են անում կնունք, լավ, ուտել խմելու մոմենտը էլի կնունք, բայց դա իրականում ինչ է, մկրտություն է, դու մկրտվում ես ամբողջովին, երբ որ մարդը Սուրբ Հոգով մկրտվում է, գալիս է Սուրբ Հոգին իր մեջ որպես ազնվորություն, եւ նա լիովին մտնում է Սուրբ Հոգու մեջ, նա մեր մեջից եւ դրսից է, երբ որ ասում է Սուրբ Հոգու, Սուրբ Հոգին մի մարեք,
Դա նշանակում է, որ նայ ձեր մեջ կա, մարդը չի նշանակում ձեր ներսից կգնա, բայց նրա զորությունը ձեր վրայից անցնում է, չկա, այսինքն քո դրսևորումների մեջ չկա իր զորությունը, ասում է մի մարեք։ Եվ այստեղ տեսեք, ասում է ամեն զո, ամեն մեկը կրակով պիտի աղվի եւ ամեն զո աղով պիտի աղվի։ Սա մենք կարդացինք ուրեմն Մարկոսի ավետարանի 9-րդ գլխի 49-րդ խոսքը, որտեղ Հիսուսն է ասում։ Ուրեմն նաեւ ես կուզեմ կարդալ, սիրելիներ, եւ որից հետո որ բացատրություններ տամ, Եսայա մարգարեության 48-րդ գլխի 10-րդ խոսքն եմ ուզում ես ձեզ համար կարդալ։ 40 գլուխ 10 խոսքը կարդում ենք այս մասին մենք։ Ահա ես քեզ մաքրեցի, բայց ոչ արծաթով, ես քեզ տառապանքի հնոցում փորձեցի։ Ու հնոցը մենք գիտենք կրակի մասին չի խոսում։ Ուրեմն մենք կարդացինք որոշակի համարներ, եւ գիտեք, ես ձեզ ասեմ մի բան, սիրելիներ, որ մկրտության թեման, սա, ինչպես ասեմ ես ձեզ, ընդհանրի թեմա է, այսինքն սա չեն բացատրում մարդում։ Օրինակ մեր հայ ազգին ոչ են բացատրել ինչ բան է մկրտությունը, կրակով չէ, բայց ինչքան են տառապանքների միջով անցել։ Բայց ինչի համար են այդպես միաբան, ուրիշ ազգերը ասում են ձեր նման միաբան չեն տեսել։ Եվ որ այդ տառապանքները չեն, որ միաբան չեն լինի, չէ՞, ու շատ որակներ, որոնք տառապանքից են գալի, համ գլուխ են գովում, որ մենք ամենախելացի ազգն ենք, կամ ամենամիաբանն ենք, ամենահզորն ենք, համ էլ նեղանում ենք ասում, թե մեզ հետ առաջարկների միջով անցկացրել։ Սա է ճանապարհը։ Այլ կերպ պիտի լինեի սովորական ազգերի նման, որոնք ուտում կամ իրենց ապարան են գալիս, չէ՞, կան, չէ՞, այդպիսի ազգեր, խորությունները ընդհանրապես չեն հասկանում։ Եվ տեսեք, ուրեմն Մատթեոսի ավետարանի 3-րդ գլխի 11 խոսքը մենք կարդացինք։ Հիմա մենք կարդում ենք Մատթեոսի ավետարանի 23-րդ գլուխ 22 խոսքը, տեսեք ինչ է գրված։ Իսկ Հիսուսը պատասխանեց եւ ասաց. «Սա այն պահն է, երբ Զեբեդեոսի որդիների մայրը եկավ եւ ասաց, թող իմ տղաները նստեն աջ եւ ձախ կողքը»։ Հիսուս ասաց. «Դուք չգիտեք, թե ինչ եք խնդրում, այսինքն այդտեղ նստելու համար դուք գիտեք ինչ ճանապարհ է պետք անցնել»։ Գիտեք, յուրաքանչյուր բանի համար ինչ որ ճանապարհ է պետք անցնել։ Օրինակ, այսօր մարդիկ շատ կան, չէ՞, որ ուզում են նիհարեն։ Գերեն ուզում են նիհարեն։ Ես ինքս, օրինակ, եթե իմ առաջին ֆիլմը նայեք, որքան նիհարեմ, չի, հիմա շատ գիրացել են։ Ուզում են, չէ՞, մարդիկ նիհարեն, բայց հեշտ ճանապարհներ են ման գալիս, ասենք, գնում են թե են առնում նիհար ասնով, դրանք բոլորը շատ ահավոր երևույթներ են, սիրելիներ։ Հա։ Բայց օրինակ, օրինակի համար ես ուզեցի որ նիհարեմ, դիետա պահեցի, բայց ոչ թե սոված մնացի, այլ դիետա, հատուկ բաներ կարոտելով, դժվար էր շատ, 3 շաբաթ պահեցի եւ 10 կիլո նիհարեցի, բայց դժվարություն անցա ես, չէ՞, հոտեր ընկնում քիթս, ստամոքսիս ջուրն էր արտադրվում, կոկորտս ինչ որ սիրտս էր ուզում, ես դրանց ինչ արեցի, թեմ գնացի։ Հիմա գրակի մկրտությունը նա է, որ դու գնում ես այս աշխարհի օրենքների դեմ, եւ այդ գրակը ինչ է անում, գալիս է քեզ փորձելու։ Եվ գիտեք, այդ որ գրված է Պոսարակյան ասում, ամեն մեկի գործը գրակը պիտի փորձվի։ Եթե մեկը շինել է ոսկուց, արծաթից, քարից, փայտից, երեգից, գրակը պիտի փորձի, չէ՞, որ ոսկուց է շինել, այսինքն այդ գրակի մկրտությունով անցած է արել այդ ամեն ինչը, նրա գործը պիտի մնա, նա պարգև պիտի ստանա Աստծուց։ Իսկ ով որ կան, չէ՞, այդպեսի կները կարտարությանը, թավակյալի այդպես հավատացյալներ, ասենք կյանքի դժվարություն չեն ուզի տեսնել, բայց որտեղ հասնի, խոսեն, կասեն, գրակը գալու է, ինչ լինելու, այլելու է։ Բայց չի ասում նա պիտի կորսվի, ասում նա պիտի փրկվի, բայց որպես թե գրակի միջից ելած։ Օրինակ ասենք, ես ուզում եմ մեկ օրինակ բերել, ուրեմն մենք տեսանք, որ երկի մասը չէ կրակը, կրակի մկրտությունը, մեկը կյանքի տառապանքներն ու դժվարությունները, մյուսը ինչը, որպիսի դու այդ մկրտության մեջ լինես եւ որպես կրակ գնաս ավետարանը քարոզելու։ Ես ունեմ ոսկերիչ ընկերներ, հաճախ տեսել եմ նրանց աշխատանքը, եւ վերջերս ծանոթացա մի հրաշալի եղբոր հետ, եւ ամեն օր խոսում ենք, ինքն էլ է ոսկերիչ, եւ իմ միտքը սկսեց դրա վրա աշխատել։ Օրինակ, ինչպես են ոսկերիչներն աշխատում։ Սկզբից վերում են այդ զանգվածը, նյութը, հիշեք, մենք այդ զանգվածն ենք, որ Աստված մեզ վերցրեց աշխարից, փրկեց։ Հետո ինչ են անում։
Կրակը պահում են, գիտեք ինչքան, մինչև ինքը ամբողջովին հալվի։ Մի քարոզիչ ասում էր, որ ես կանգնած եմ ոսկեջի կողք, ինքը աշխատում էր եւ տեսնում ինքը կրակի անում, անում, կրակը անում, անում եւ այդ նյութի վրա ոսկի վրա պահել է ոսկի արծաթը, ինչ որ այո, ոսկի է, ես պահել, ասում է, ինչքան պիտի պահես, ասում է, ես այնքան պիտի պահեմ, մինչև այնքան հալվի, որ ես իմ արտացոլանքը տեսնեմ դրա մեջ։ Շատ զոր է, չէ՞։ Եվ հայտություն է լինում այդ եղբորը։ Ուրեմն, ինչ հայտություն, որ իմը չէ, իմը չէ, տեսնում եք, ասում եմ, որ այդ եղբորն է։ Չէ, ես այդ եղբորից եմ լսել, ուրեմն շատ հետաքի հայտություն է, երբ որ Աստված մեզ այնքան է հալում, այնքան է կրակի տակ պահում, որ ինքը իր արտացոլանքը տեսնի մեր մեջ։ Հալելույա։ Չէ, մարդիկ կան ասում են, Տերը մեզ ասել է, որ ես հրաշներ եմ անում, դուք ավելին պիտի անեք։ Սիրելիս է թրաշ կանգնելուց առաջ, նախ դու պիտի տիրոշ նման ընես, Պողոս առաքյալի նման, որ ասում է նմանվեք ինձ, որ ես Քրիստոսին։ Այնպես չէ, որ դու հավավ չի ուզի այդպես, ասի էլ նի ամեն ինչ, այդպեսի բաման տղեք տեսես, սիրելներ։ Պիտի անպայման ասնես, դու պիտի հալվես, Պողոս առաքյալի համար, երբ որ գրված է շուշուտ կարտում ասնում ենք, բայց 14 տարի ճգնել է այդ մարդը, 14 տարի հետո միայն նոր է գնացել Երուսաղեմ ծանոթանալու եղբայրների հետ։ Սրանք խորություններն են, ժողովուրդ ջան, այդպես հեշտ բան չէ, եւ ամեն մարդ մի ձեւ է անցնում այդ կրակի մկրտությունը, մեկը հիվանդության միջոցով, մեկը իր դժվար կյանքի միջոցով, հնարավոր է նաեւ մեղքի մեջ մարդը ընկնի, օրինակ Դավիթը կրակի մկրտությունը անցավ մեղքի մեջ ընկնելով, այսինքն ոչ թե Աստված տարավ մեղքի մեջ, հապա ինքն ընկավ մեղքի մեջ եւ Աստված չարը բարու դարձրեց։ Հիմա մենք ենք անցել այդ ճանապարհը եւ այդ կրակի մկրտությունով ենք անցնում, եւ սա էլ է կրակ, որ ես եղբայրը գրում է, սա էլ է կրակ, ինքը բանը դեմ է տալիս, չէ՞։ Մի հետաքրքիր բան կա այսպիսի, ես ասեմ ձեզ, շատ հետաքրքիր է, ուրեմն կավիճը, սովորական կավիճը, մատիտը, գրաֆիտը, այսինքն գրաֆիտը, որից մատիտ են ստանում, եւ ադամանդը, ալմազը, կավիճ, գրաֆիտ եւ ալմազ, այս բոլորը նույն քիմիական բաղադրությունն ունեն։ Պատկերացնում եք, պարզապես նրանք ի հանդես են գալիս տարբեր մթնոլորտային ճնշման տակ, ենթադրենք կավիճի վրա այսքան մթնոլորտային ճնշում կա, գրաֆիտի վրա այսքան, ադամանդի վրա այսքան, օրինակ ինչպես են ասենք ստանում ադամանդ արեստական, ինչ են անում, վերցնում են այդ նյութը այդ բաղադրությամբ, ենթադրենք կավիճը կամ գրաֆիտ, այնքան են սեղմում համապատասխան ջերմությամբ, որ գիտեք, չէ՞, դե մոլեկուլներ են շարժվում, որ սեղմում ես, տականում ես, մի դիրքը փոխել, մինչև գա այն դիրքի, որ դառնա, ի՞նչ, ադամանդ, Աստված մեզ այդպես սեղմում է։ Եթե դու մնաս կավիճ, կավիճով մի բան գրես, ես մեկը գա ձեռքով կմաքրի գնա, չէ՞, հետո մի քիչ Աստված քեզ սեղմում է, դառնում ես գրաֆիտ, գրաֆիտով ձեռքով չես կարող մաքրես, բայց ռետինով կմաքրվի։ Դրա համար, երբ որ մենք դեռ կավիճ ենք, չէ՞, շատ շուտ կարող է ավիրվել մեր գործը, գրաֆիտ են հնարավոր է սատանան մի քիչ փորձի եւ այնտեղ, չէ՞, ռետինով ճնջի։ Երբ որ դու, երբ ես դու զգում, որ դու արդեն գնում ես դեպի ալմազի մակարդակի, օրինակ հիմա գիտեք ոնց, ինձ անավատները կարելի ասել այդքան չեն հալացում, որովհետեւ անավատները, որ անավատների հալացանքը շատ դյուրին է տանել, բայց որ քեզ հալացում է արդեն քո եղբայրը, քո եկեղեցու հովիվը, դու ոչ թե հովիվից նեղացի, այլ դու հասկացի, որ դու արդեն այնքան ավորակդ բարձրացել, որ քո դեմ է դուրս եկել հովիվ անձը։ Այսինքն, ինչ եմ ուզում ասել, տեսեք, օրինակ մատիտի գրաֆիտի վրա կարող են ասենք յուրաքանչյուր գործիքով փորագրել, չէ՞, կամ ուղղություններ տալ, բայց ալմազը տաշելու համար ալմազ են բերում։ Այսինքն, երբ որ քո հոգևոր մակարդակը բարձանում է, քեզ դեմ են դուրս գալի արդեն կարևոր անձնավորություններ, սիրելիներ, այս հայտություններն են ինձ պահում։ Երբ որ Աստված քեզ սեղմում է, դու դառնում ես արդեն գրաֆիտ, բայց որ Աստված քեզ շատ է սեղմում, եւ ինչպես է սեղմում, այսպես է տարբեր բաների միջոցով, չէ՞։ Ինչպես ինձ մի հովիվ գրել էր, գիտես, եթե դու հիմա չավարտես այդ բանը, եղբայրին փնովելը, թե ես երբ եմ եղբայր փնովել, ես չեմ էլ հիշում այդպիսի բան, որտեղ եմ փնովել, ցույց տվեք ինձ, պարզապես ես առաջաշմարտությունն եմ ասում, գիտես, մենք քո մեղքերը կհայտնենք, զգում ես, որ ու վերջում է գրում է, ես հովիվ եմ, հետո նայում եմ, այս նամակը ինքը հեռացրել է,
Աստված օրհնի քեզ, եղբայր, միգուցե ապաշխարել ես։ Մենք մեկ օր պիտի խոսենք այս մասին, ինչի համար ոնց կատարվեց, որ Պետրոսը նավակից դուրս եկավ, այդ նավակը մեր տրոնավոր չափանիշներն են, որ Տերը ասաց եկուրինց, դա այդ տրոնից դուրս գալու մասներ չեմ ուզում, հիմա բացեմ վարագույրները, շատ հզոր թեմա է, այս մասին մենք պիտի զրուցենք սիրելիներ։ Ուրեմն կրակի մկրտությունը հավատացյալի համար շատ կարևոր է, հիշեք սիրելիներ, գրված է, եղբայրը, եղբորը մահվան պիտի մատնե։ Այդ որ դուք այդքան այդ չիպից վախենում եք, մարդկանց գզանգի կասի, այդ չիպերը ճիշտ է, բանիսը պատրաստ է, այն մարդ հանգստացեք, չկա ձեր վրա այդ իշխանությունը, այդ պահին Տերը տալու է քեզ զորություն, ինչ պատասխանես և ինչ ասես, մի մտածեք դրա վրայով, բայց դրից մինչև մեզ ես պիտի ճանչնա, այդպես է գրված, հապա դուք գիտեք ինչի վրա մտածեք, որ դուք չգայթակղվեք, երբ որ ձեր կողքի եղբայրը հնարավոր է նաև ձեր հովիվը, հնարավոր է, մարդ է, Պողոս Արաքյանն ասում է, կարող ես գամ ուրիշ ավետարան քարոզի, մարդ է, չէ՞ մի նեղացեք, ով ներ ջան, օրինակ եմ բերում, քեզ դեմ դուրս կա, ծախի քեզ, սպանի քեզ ու ասի ասում եմ ծայ եմ պատուցում, չէ՞, այսօր վա սպաները պարտադիր չէ սրով լինի, ատես կո եղբորը, հետա սպանեց իր էլի, և այս բոլոր բաներին դիման կայելու համար մեզ ինչ է պետք, թրցվել, տեսեք, կրակի մկրտություն, նախ, այդ ոսկերի չէ, գարելկա են ասում, չէ, պահում է նյութի վրա, ինքը հալվում է, հետո որ նյութը պատրաստում է, նորից լավ կրակը պահում է, որ ինչ լինի կուպվի, ռուսերեն ասած զակալյացա, հասկանում եք, այսինքն կրակի մկրտություն տառապանքների միջոցով և կրակի մկրտություն Սուրբ Հոգու զորությունը հակցնելով, որպիսի դու ասումա իմ երեսը գայլախազի պես ամուր արեցիր, այդպես գրված է ուրեմն Մարգարեությունների մեջ, ոնց որ ասումա այս ժողովրդին փայտ արեցիր և ինձ կրակ արեցիր, չէ, այդպես է, կրակի մկրտությունն է, որ դու որտեղ գնում ես կրակ ես տարածում, կրակ ես անում սիրիններ, և այդ կրակը հալում է, այրում է ամեն բան, դրա համար որպիսի դուք արդեն հակնեք այդ կրակի մկրտությամբ այն, որ Տեր ասաց, դուք չգիտեք ինչ եք խնդրում, երբ որ մենք շարունակենք, դուք կարող եք խմել այն գավաթը, ես կարտացեք թե չէ այդտեղը, Հիսուսը պատասխանեց և ասաց, դուք չգիտեք ինչ եք խնդրում, կարող եք խմել այն բաժակը, որ ես եմ խմելու, սա կրակի մկրտության մասն է խոսքը, որով ես եւ մկրտվել այն մկրտությունով, որով ես եմ մկրտվելու, սա կրակի մկրտությամբ է, նրանք ասացին նրան, կարող եք, առաս հասկանալ, ասացին կարող եք, բայց Տերը գիտեր, որ լինելու էր, որտեղ զորություն էր տալու Սուրբ Հոգին, և ասաց նրանց Հիսուս, իմ բաժակը իրոք կխմեք և այն մկրտությունով, որ ես մկրտվել եմ, պիտի մկրտվեք, 48 Սաղմոսի վերջին խոսքում գրված է, անիկա մեզ պիտի առաջնորդե մինչև իմ մահ, մինչև այդ մահվան տեղ ինքը մեզ առաջնորդելու է սիրելիներ, մեզ մենակ չի թողելու, դու իմ ասի այն պահին, որ մարմնից դուրս ես գալու, որքան էլ ցավոտ լինի, դա ինչ-որ մի վարքյաններ է տերվում կամ րոպեներ, բայց հետո քեզ հրեշտակները սպասում են ծաղկե փնջերով, և Երանի են մարդում, որ կմկրտվի կրակով սիրելիներ, գիտեք, շատ վտանգավոր է այն հավատացյալի ընթացքը, որ ոչ մի նեղություն չունի, որևէ նեղություն չունի, ոչ մի ամեն կողմն է ապահոված է, չէ, այսօր շատ տեղեր ես մտել եմ, շատ հովիվներ եմ տեսել, ապահոված իրենց համար ավավարի ապրում են, նա միած զանգանի, սա հարցերը լուծած, ինչ այնքան ծանոթներ ունեն, այնքան լծակներ ունեն, որ պրոբլեմ չունեն իրենք, կան չէ, բայց որ դու լինում ես անտեսված մեկը, անարգված մեկը, լքված մեկը, չէ, որնակ Հիսուսի երեսին թքում էին, խփում էին, անարգում էին, ինչի համար, նա արդար էր, բայց նա մեր մեղքերն էր վերցրել իր վրա, և այսօր, երբ որ քո մեղքի համար քեզ անարգում են, թքում են հավատացյալները, ուրեմն նրանք Հիսուսի խաչին չեն հավատում, չեն հասկանում, այդ խաչի խորհուրդը նրանց բացված չէ սիրելիներ, թող Տիրոջ Հոգին օրհնից է սիրելիներ, թող Աստված ձեզ առաջնորդի կրակի մկրտության մեջ, բայց գիտեք ինչ, որնակ ասենք, կա այսպիսի միտք չէ, ես սիրում եմ նեղությունը, այսպիսի բաներ մի ասեք ժողովուրդ, չէ, ո՞ն նեղություն սիրում, ոչ մեկը չի սիրում, հապա նեղության մեջ դու Աստծուն պիտի սիրես, սիրելիներ, Պողոս Արաքյալն ասում է, աղոթենք թագավորների իշխանողների համար, որ հանդարտ կյանք ապրեն, կատարել Աստված պաշտպան մեջ, ով չի ուզի, հանդարտ լինի իր համար, հանգիստ դրա պաշտամունքի կանք ուզի, չէ, Արաքյալն է մասին ասում, բայց նաև մենք գիտենք, որ մենք Տիրոջը միշտ պիտի սիրենք ամեն բանի մեջ, թե լայնության մեջ,
te neguțan meci. Eu ești ca să-i la neguțan meci, am venit de avatarii mele, ca neguțan meci, și uite, eu neguțan mora indica în cir, e vezi piti, că zazate, o duz zis piti, para ores. Ce câte mișcare au care au ați avut bațatrel, si le iete zile meci harțeri, mă rasin, duc ins grec. Duc ins grec, me ca el tererum, ca mă sunt imazna ca, ins ca au Facebook-ul, gâtnel, norai, fa grazianite, cu zechim hera hosi hamar, ins ca au zestal, șefelul hamar, Vați amenea în depă să zis noriță hordorum, că nasec e că reți. Tot tiroci, anună paravorvi, zirmeci, nici nu le-am depun. Amen.